Коронавирус ярачин батсакана здесь на Хаястане Дантаюсянвра на катили кельни Артен Апрели Верчин. Арачин Ратвакане Дзруйцо Масалет Антесагет. Хаястане Горсату на Римюйтян Нахага Гагик Макариана. Нарахоско Варачин Аздевсю на Линелу и Покру Миджин Бизнес Ивра. Каневор Айн Ерку Тесанкину цел Гатну Мехарвати так. Арачин Пачар Айн Вор Туриснери Гос Хаястан Катрук Канавази. Еркорт Пачар Ис Макариане Вор Казди Покру Миджин Бизнес Ивра Айн Вор Нарансмец Маса Гатну Арефтори меч. Искай сволортом нранким на кану вачаромен, чи настани цирани с Туркией с первац апранкнера. Има кане в Хаястане. Уни ахкатуцян и горцазагуцян хамтинере, урам шарнаком ен манал. И вете вабар наев шат микро и покер бизнеси неркаятишнер, иренц арефтори, иренц тарекан, сежена ручуна апаумен, айдиркенери, бельвац апранкнера, веля вачарелов, наев. Апа, տնտեսական առումով դա կարող ունենալ էական ազդեցություն, թե քաղաքացիների գրպանի համար և թե միկրո և փոքր բիզնեսի տեսանկյունից. Այս երկրների ցանկում Իրանն ու Չինաստանը շատ կարևոր են, որպես էժան ապրանքներ մատակարարող երկրներ, իսկ այդ ապրանքները հիմնականում վաճառվում են տոնավաճառներում, փոքր խանութներում. Գագիկ Մակարյանի խոսքով երրորդ պատճառ այն է, որ քաղաքացիների մեծ մասը ներկայումս իր միջոցները ծախսում է սննդի և որոշակի պաշտպանողական միջոցների վրա, մարդիկ կենտրոնացել են միայն կենցաղի վրա, այն մարդիկ, ովքեր նարարված են փոքր ու միջին բիզնեսում և չեն աշխատում, նշանակում է, որ այդ ընտանիքները ևս եկամուտներ չունեն։ Շատերի համար ապրոստի միջոցը վարձով տրված բնակարաններն էին։ Հիմա տուրիստների բացակայության դեպքում բնակարանների վարձկալություն տեղի չունենա և մարդիկ կմնան առանց եկամուտի, նրանց վիճակը էլ ավելի կդժվարանա։ Վերջին շրջանում, որքան էլ Իրանից տուրիստները նվազեցին, այնուամենայնիվ Իրանը որոշակի գերակշռով դիրք ուներ տուրիզմի առումով Հայաստանի համար, չինական կողմը ավելանում էր, հիմա դրա հետ մեկտեղ նաև մյուս երկրներից, քանի որ կորոնավիրուսը բոլոր երկրներին շանթահարում է, կանխվում են ավիաուղիները և այցելություններն են դադարում, ապա այդ տեսանկյունից Հայաստանում էլի ուրեմն տուրիզմի նույնպես նվազում տեղի ունենա, և դա անմիջապես կանդրադառնա միկրո և փոքր բիզնեսի և հատկապես առողջության ոլորտի վրա։ Չորրորդ պատճառը կապված է աշխատանքային միգրացիայի հետ, քանի որ ներկայումս գարուն է և աշխատանքային միգրանտները պետք է մեկնեին արտերկիր աշխատելու, իսկ հիմա այդ մարդիկ չեն կարողանա մեկնել, քանի որ նախ այդ երկրների սահմանները փակեն, վիզաների ռեժիմին է փոխվել որոշ երկրներում և բազմաթիվ այլ խոչընդոտներ կան, որի հետևանքով հատկապես Ռուսաստան, Ուկրաինա և այլ երկրներ մեկնողները կմնան Հայաստանում ըստայության գործազուրկի կարգավիճակում, ինչը կնպաստի աղքատության մակարդակի բարձրացմանը։ Բացական ազդեցությունը տնտեսական ակտիվության նվազումն է։ Այս ամենից հետո կարող առաջանալ նաև աշխատուժի որակի խնդիր, քանի որ եթե հիվանդների թիվը մեծանա, կմեծանա նաև նրանց հետ շփում ունեցած անձանց շրջանակը, որոնք կմեկուսացվեն և արդյունքում աշխատողների դեֆիցիտ կառաջանա, ինչպես նաև աշխատուժի որակի խնդիր առաջ կգա։ Հիշեցնենք, որ Հայաստանում այսօրվա դրությամբ նոր կորոնավիրուսով վարակվելու 136 դեպք է գրանցվել։ Այս մասին հայտնում է Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարության Հիվանդությունների Վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը։